Մեղքի զգացում։ Ծանոթ է, չէ՞։ Լինում են պահեր, երբ հետ ենք նայում եւ մտածում. ինչու այդպես ասացի, ինչու այդպես վարվեցի, ինչպես կարող էի այդպես սխալվել։ Սխալներ բոլորս էլ գործում ենք, առավել եւս երիտասարդ տարիքում, երբ ամեն ինչ միանգամից ենք ուզում, երբ փորձը քիչ է, բայց էմոցիաները չափազանց շատ։ Եւ ահա դառը անքնության պատճառ դառնալու չափ ուժեղ մեղքի զգացում։ Բայց գիտեք ինչ է դա նշանակում։ Նշանակում է, որ աճել ենք, որ արդեն հասկանում ենք, ուրիշ մարդ ենք դարձել։ Եվ կարևոր է, որ չմնանք այդ հոգեվիճակում, ընդունենք մեր սխալը, ներենք ինքներս մեզ, շնորհակալ լինենք փորձի համար եւ առաջ շարժվենք։ Մենք պարտավոր չենք իդեալական լինել, մենք պարտավոր ենք լինել անկեղծ նախ եւ առաջ ինքներս մեզ հետ եւ շարունակենք ապրել, սիրել, կառուցել, երազել։ Ամեն օրը նոր հնարավորություն է ավելի լավը դառնալու համար, առանց մեզ պատժելու, մեղադրելու։